Կարծում եմ ծանոթ իրավիճակ է ճամփորդության ժամանակ փորկապության առաջացումը, երբ սովորական օրերին պետքարան գնալու կանոնավոր ռիթմը խանգարվում է ուղևորության կամ միջավայրի փոփոխության պատճառով։ Պատճառներն են դիետայի փոփոխությունը, հաճախ մանրաթելերի պակասը, ֆիզիկական ակտիվության սահմանափակումը, երկար թռիչքների, երկար ճանապարհորդությունների արդյունքում, սթրեսը, որը բերում է աղիների կծկողական ֆունկցիայի դանդաղման, և անհարմար պետքարանային պայմաններ և հնարավորության բացակայություն պետքարան գնալու առաջին անհրաժեշտության դեպքում։ Հիշեք, որ աղիքից եկող ազդակները անտեսելը կարող է բերել փորկապության առաջացման։ Ինչպե՞ս վարվել այս պարագայում։ Աշխատել հոգեբանական գործոնների վրա, նվազեցնել սթրեսը, հետևել սննդին, բավարար չափով մանրաթելեր և ջուր ընդունել, ավելացնել ֆիզիկական ակտիվությունը և անհրաժեշտության դեպքում բժշկի ցուցումով ընդունել լուծողական պրեպարատներ։ Առողջ եղեք և իրազեկված։